Հրագը հաց ու դելուց էլ երաշտություն էր քայլեր գստերից ընդեղ ընդեղից ընդեղ անդատ ու սկսեր տա-տա-տա-տա-տա ու կնվագեր անդատ, ինքը հաճույքով իրան երբեք ստիպող չի եղել նվագել, ինքը մենակ ուղեղը երաշտություն է, ուրիշ բան ուղեղի մեջ չկա, ամբողջ օրը. Հայ բանաստեղծների, գրողների, աշուղների գործերը հիմա ու դրա վրա այդ մոդանավորների վրա ինքը իրա ստեղծագործությունները, երաժշտություն է գրում։ Դա արդեն իրոք լրիվ հայոց պատմություն է։ So yeah, good early morning version. What do you think? I think we should do one more. All right, let's do one more.